առաջ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի ժամանով երկրի տարածքում դադարեցվեց կետոկոնազոլ պարունակող 4 դեղի շրջանառությունը։ Պաճառը դրանց ռիսկային լինելն էր մարդու օրգանիզմի համար։ Այս հանգամանքն ավելացրեց սպառողների մտահոգությունը դեղորայքի շուկայի հանդեպ։ Այսօր Ազատ գոտում տաղավարում փորձելու ենք պարզել, թե ինչ են վաճառում դեղատներում և ով է վերահսկում դեղերի շուկան։ Թեման քննարկելու համար տաղավարը հրավիրում մանկավարժ Ալվարդ Ստեփանյանին։ Նա խոստովանում է, դեղ գնելն իր համար արդեն ֆոբիայի պես մի բան է դարձել։ Բարի երեկո, տիկին Ալվարդ, ես գիտեի, որ ֆոբիան ընդհանրապես լինում է բարձրությունից կամ փակ տարածքներից, նեղ տարածքներից, բայց դեղ գնելուց ֆոբիա, սա ինչ է։ Ինձ համար դեղորայք օգտագործելը այսօր կենսական անհրաժեշտություն է, շատ քանակությամբ դեղեր եմ խմում, ու կյանքը այսպես ասած դարձել է շատ թանկ հաճույք ինձ համար ապրելը։ Ալվարդ Ստեփանյան, թոշակառու։ Մի քանի անգամ դեղ եմ գնել, որը չի օգնել։ Ես հետևություն եմ արել, որ այդ դեղերը հին են, ինչ առումով, ժամկետանց են, գուցե և ժամկետը փաթեթի վրա նշված է, բայց որակազրկված դեղեր են։ Մի խոսքով անհանգստացած եք, որ դեղերը իրենց որակով չեն համապատասխանում կամ ժամկետանց են կամ… Հիմա իսկսի մի դեպ եղավ, տեղական բայց ես ինձ ստիպեցի, ասի դե որ լավն է խմեմ, մի 3-4 օր խմելուց հետո տեսա, որ ահա որ վիճակ է, ստիպած ընտրեցի ռուսական արտադրության։ Ես ուզում եմ հասկանալ այս դեպքերը ինչու այնուամենայնիվ դեռևս շրջանառվում են, և ուզում եմ այս պահին հրավիրել տաղավար Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության աշխատակազմի ղեկավար Սուրեն Քրմոյանին։ Բարի ձեզ, պարոն Քրմոյան, տիկին Ալվարդի մտահոգություններն իրականում բազում են, խոսքը վերաբերում է թե դեղերի կեղծնելուն և թե այս կամ այն երկրի կողմից արտադրված դեղերի ոչ պիտանի լինելուն։ Իրականում ինչպես է վերահսկվում այս շուկան և կարող է արդյոք դեղատան աշխատակիցը փոխարինել մեկ երկրի արտադրած դեղը մեկ այլ երկրի արտադրած դեղով և ինչու նույն դեղատեսակից մի քանի երկրների արտադրության դեղեր են շրջանառվում մեր երկրում դեղատներում։ Նախ ասեմ, որ այն մտահոգությունները, որոնք առկա են թե դեղերի կեղծ լինելու վերաբերյալ, մենք բազմիցս հայտարարել ենք, որ Հայաստանի Հանրապետության դեղերի շուկան բավականաչափ խիստ վերահսկվում է։ Սուրեն Քրմոյան, առողջապահության նախարարության աշխատակազմի ղեկավար։ Կեղծ և չարտոնագրված դեղ Հայաստան հնարավոր է ներմուծել միայն մաքսանենք ճանապարհով։ Վերահսկողության մեխանիզմները հետևյալն են։ Նախ առաջի և ամենահզոր մեխանիզմը նա է, որ ցանկացած խմբաքանակ դեղերի, որ ներգրվում է Հայաստանի Հանրապետություն, պարտադիր թույլատրվում է ներգրելուն բացառապես նմուշառում կատարելուց, փորձաքննություն կատարելուց հետո, այսինքն մինչև մեր փորձագիտական կենտրոնը չի տալիս եզրակացություն, որ լաբորատոր փաստաթղթային փորձաքննության արդյունքում հավաստվել է, որ այդ դեղը հենց ճիշտ դեղն է, օրինական դեղն է, օրիգինալ դեղն է և ներգրվել է արտադրողից կամ ճիշտ ճանապարհը մենք տեսնում ենք, որտեղից է ներգրվել, ջերմային ռեժիմը պահպանվել է թե ոչ, և դրանից հետո միայն թույլատրվում ենք ներգրել, այսինքն օրինական ճանապարհով հնարավոր չի Հայաստանի Հանրապետություն ներգրել դեղ։ Այստեղ խոսքը նաև տեղական արտադրողների դեղերի մասին։ Տեղական արտադրողների դեղերը նույնպես գրանցման մեխանիզմի միջոցով և յուրաքանչյուր խմբականակ ներքին հսկողության միջոցով վերահսկվում են։ Այսինքն մենք բացառապես կարող ենք խոսալ մաքսանենք ճանապարհով, բայց դեղերի ներգրման մասին, բայց դուք գիտեք, որ մաքսային մարմինները շատ խիստ հսկողություն են սահմանում և այդ ճանապարհը նույնպես բավականաչափ լուրջ պատնեշներ են սահմանված։ Պարոն Քրմոյան, ձեզ իրականում բազում հարցեր կան, որոնք ես առաջարկում եմ հաղորդման ամբողջ ընթացքում տալ, բայց այնուամենայնիվ եկեք այս պահին նաև հրավիրենք մեր հաջորդ հյուրին, իրազեկ սպառող հասարակության կազմակերպության նախագահ Բաբկեն Դիպոյանին, հրավիրում եմ ղեկավար։ Իրականում դեղորայքների հետ կապված հիմնականում ինչ խնդիրներով են ձեզ դիմել, երբևէ մեր սպառողները և ինչպես են լուծվել ու հարթվել այդ խնդիրները։ Ուրեմն ասեմ, որ մեր կազմակերպությունը դեռևս ամռան է սկսեց ուսումնասիրություն դեղերի շուկայում, և ինչպես քիչ առաջ նշեց պարոն Քրմոյանը, իսկապես ես սիրում եմ նկատել թե դրականը, թե բացասականը, սահմանային հսկողությունը սպառողական շուկայում բացառապես դեղերի մասով մի քանի անգամ ավելի բարձր մակարդակի վրա, քան մնացած ապրանքները։
Բաբկեն Պիպոյան, Իրազեկ Սպառող հասարակական կազմակերպության նախագահ. Այսօր առողջապահության նախարարությունը չունի տեսչական մարմին, ինչը սպառման շուկայում մեծացնում է խախտումների հավանականությունը։ Դեղերի մասով ունենք խնդիր իրացման ցանցում ավելի շատ, այսինքն մենք ունենք այսօր դեղատներ, որոնք չեն ստուգվել ավելի քան 5-6 տարի։ Առողջապահության ոլորտում դեռևս նոր ձևավորվում այն մարմինը, որը իրավասու կլինի իրականացնել ստուգումները։ Եթե կարճ կոնկրետ հարց տանք, այսօր հնարավոր է, որ Տիկին Ալվարդը կեղծ դեղամիջոց կամ ոչ համապատասխան սերտիֆիկացիայի դեղամիջոց գնի որևէ դեղատներ։ Այդ ռիսկը կարծում անգամ պարոն Քրմանը չի բացառի, իհարկե, իսկ ինչ վերաբերում է արդեն ժամկետանցին, տեսեք, այստեղ իրականում կա առելի աշխատանք, իրականում սահմանում իրականացվում է շատ լավ վերահսկողություն, ինչ իրացման ցանցի ռիսկերը բավականին նվազեցնում է, բայց իրացման ցանցում ռիսկերը ապօրինի գործունեությունից սկսված մինչև մաքսանենք ճանապարհով ներմուծման իրացումը կարգավորվող մեխանիզմներ ցավոք սրտի երկրում ներդրված չեն։ Հիմա տեսեք ինչ է ասել, թե չունենալ տեսչական մարմին։ Ողջունելի է, պետք է նկատել, առողջապահության նախարարությունը հայտնաբերեց, որ ունենք կեղծված դեղեր, իրականացվում է մաքսիմալ մեծ աշխատանք, որպեսզի ոչ լիազոր մարմնի ռեսուրսով այդ դեղի խմբականակը իրացման ցանցից դուրս բերվի։ Հիմա հարց օրինակ, եթե սպառող կա, որը արդեն ձեռքա բերել այդ դեղը ու ցանկանում է վերադարձնել, ցավոք սրտի կարգավորված մեխանիզմ մենք չունենք, եթե հիմա բանավոր ինչ-որ նախնական պայմանավորվածություն ձեռք բերվի, ապա չի բացառվում, որ է սպառողի շահն էլ պաշտպանի, բայց համակարգ, որի համար կա պատասխանատու, չկա։ Դեղ, որը որևէ կերպ ոչ գրանցում է անցել կամ չի համապատասխանում ինչ-ինչ չափանիշներին, պետք է հետ վերադարձվի։ Իհարկե, հիմա տեսեք, ով է իրականացնում հետ կանչի գործընթաց։ Կա, օրինակ, եթե լիներ ձևավորվում է հիմա այդ տեսչական մարմինը, այդ տեսչական մարմինը կապահովեր այս ամեն ինչը, իսկ տեսչական մարմնի բացակայությամբ այսօր հիմնականում այս խնդիրները ավելի շատ պետք է ունենալ այս ոլորտին, իմ սուբյեկտիվ կարծիքով, անդրադառնալից իրազեկող բնույթ, մինչև համապատասխան մարմնի ձևավորումը, որից հետո հնարավոր կլինի քննարկել, թե ինչ արվում, ինչը ոչ։ Տեսեք, պարոն Քրմյան, օրեր առաջ, շաբաթներ առաջ տեղի ունեցավ կարևոր իրադարձություն, նախարարը կոնկրետ առողջապահության նախարարի իրամանով 4 դեղատեսակ շրջանառությունից դուրս մղվեցին։ Եթե տեսչական մարմինը չկա, ապա ով է վերահսկողություն իրականացնելու, որ այդ դեղատեսակներն իսկապես դուրս մղվեն։ Մենք մեր համակարգով տեսնում ենք, թե որ կազմակերպություններ են ներգրել այդ դեղը, եւ այդ կազմակերպություններին համապատասխան հրահանգ է տրվում, որ հետ հավաքեն դեղերը։ Այդ կազմակերպությունները իրենք յուրաքանչյուրը իրենց էլեկտրոնային համակարգում տեստում են, որ դեղատներին են իրացել։ Բացի դրանից մենք իրազեկում ենք բոլոր դեղատնային գործունեությունը իրականացնող սուբյեկտներին, թե մամուլով, թե զանգվածային լրատվամիջոցներով, թե մեր կայքով։ Իրազեկման միջոցով հիմնականում։ Իրազեկման միջոցով մենք տեղեկացնում ենք, որ նշված դեղի շրջանառությունը արդեն իսկ արգելված է, եւ իրենք չեն կարող արդեն վաճառել, պետք է վերադարձնեն մեծածախ մատակարարին, բայց չեն բացառում, որ այդ փուլում հնարավոր է խնդիրներ առաջանան, որովհետև այդ 2000 սուբյեկտին ուղղակի եթե նույնիսկ լինի տեսչություն իր տեսուչներով, այդ քանակով տեսուչներ չեն լինի։ Միայն ասեմ, ներողություն ասեմ, ինչպես է օրինակ շատ պարզ համակարգվում, եթե լինի տեսուչներով գործընթացի եւ ոչ տեսուչներով։ Այսօր տեսեք, պետական մարմինը համապատասխան հայտարարություն անում է, տեսեք ինչ պետություն հասարակություն համագործակցություն գոյություն ունի, հա, եթե տնտեսվարող սուբյեկտը հասկանում է, որ քաղաքացին կարող է մոտենալ դեղատուն, տեսնել, որ իրացվում է այն դեղը, որ իրացման ենթակա չէ, ահա զանգել պետական լիազոր մարմին, իսկ վերջինիս կազմակերպում ընդհանրապես 15 րոպեվա ընթացքում, հա, եւ տնտեսվարող սուբյեկտը ենթադրենք ենթարկվի վարչական պատասխանատվության կամ ընդհանուր մինչեւ քրեորեն պատժելի արարք է իրականացրել, ինչպես քիչ առաջ բարձեցի, իմանալով, որ կեղծ դեղը շարունակել է կեղծ դեղի իրացումը, ապա խուսափելով այս ցիկլից շատ արագ շահագրգիռ կողմա դառնում իրացումից դուրս բերելու։ Հակառակ պարագայում արդեն գնումա տնտեսվարողի խղճի վրա, ինչը համենայն դեպս իմ կարծիքով ճիշտ չէ։ Հայաստան կեղծ դեղորայք մուտք գործել չի կարող, այս կարծիքին է մեր հաջորդ հյուրը։ Տաղավար հրավիրենք դեղերի եւ բժշկական տեխնոլոգիաների փորձագիտական կենտրոնի տնօրեն Հակոբ Քոչյան։ Բարև ձեզ, պարոն Թոփչյան, եթե սահմանում հսկողությունը բավականին լավ է իրականացում, դա փաստում է ոչ միայն առողջապահության նախարարությունը, այլ նաև սպառողների պաշտպանը, այդ դեպքում կարող ենք ասել, որ անգամ ներկրված դեղերի մեջ երբեմն մենք կարող ենք հանդիպել կեղծ կամ վատ որակի կամ որակին ընդհանրապես չհամապատասխանող դեղերի, եթե վերահսկողությունը ցույց տվեց, որ թղթերի հետ ամեն ինչ կարգին է, ապա դեղերի որակի մասին ինչ կասեք։
Ինչպես նշեց պարոն Քրմոյանը, ընդհանուր ընթացակարգը դեղերի մաքսազերծման, ինչպես եւ նշեց մեր սպառողների միության ներկայացուցիչը, ես էլ եմ փաստում, որ մենք բավականին բարձր մակարդակի վրա ենք գտնվում եւ կարող ենք փաստել, որ ԱՊ երկրներից միակն ենք, որ դեղի որակի եւ նրա թույլատրության հարցը մուտք դեպի հանրապետություն կատարում ենք սահմանի վրա։ Այսինքն սահմանի վրա մենք կատարում ենք դեղի նույնականացման գործընթացը եւ լաբորատոր փորձակնությունը։ Հակոբ Թոփչյան, Հայաստանի Հանրապետության Առողջապահության նախարարության դեղերի եւ բժշկական տեխնոլոգիաների փորձագիտական կենտրոնի տնօրեն։ Պետական սահմանն անցած բոլոր դեղերը ենթարկվում են որակի գնահատման։ Մեր հանրապետություն մոտ գործող դեղերի մոտ 50-60%-ը հիմնականում հանդիսանում են օրիգինալ դեղեր եւ գալիս են եվրոպական զարգացած երկրների արտադրողների կողմից։ Այսինքն իրենց որակի հավաստագիրը նրանք շատ ակտիվ ասացիք 50-60%, ես կսեցի անալիզ։ Այո, նույնիսկ ավելին կարող եմ ասել, մոտ 80% գալիս է եվրոպական շուկայից, եվրոպական երկրներից, նրանք բոլորը ուղեկցում են համապատասխան փաստաթղթերով, համապատասխան տեղափոխման պայմաններով, համապատասխան այսինքն համապաստաթղթերով, որոնք ապահովում են դեղի որակը։ Ինչ մնացած 20-30 կամ 40%։ Մնացած 20-30%-ը դեղերի մուտք է գործում հիմնականում ԱՊ-ի երկրների շուկայից եւ Հնդկաստանից։ Այդ երկրների հետ կապված մենք ներքին համաձայնություն ունենք եւ առողջապահության նախարարի հատուկ համաձայնությամբ մենք այդ դեղերը կատարում ենք 100% նմուշառում եւ այդ բոլոր դեղերը ենթարկվում են լաբորատոր փորձակնության։ Այսինքն մենք կարող ենք ասել պետական սահմանով մուտք գործած բոլոր դեղերը, անկախ դրանք արտադրվել են Հնդկաստանում, Ռուսաստանում, թե Ուկրաինայում, թե մյուս ԱՊ-ի երկրներում, նրանք ենթարկվում են որակի գնահատման, այսինքն ըստ իրեն փաստաթղթերի, ուրեմն նշանակում է, որ մենք նրանց որակը ապահովում ենք։ Պարոն Թոփչյան, բոլորից հայտնի է, որ օղու ռուսականն է լավ, կոշիկի իտալականը, դեղերի որն է լավ։ Դեղը գիտեք ինչ կա, դեղի լավ այն է, որը տալիս է իրեն դրական ազդեցություն եւ բուժման վերջնական արդյունքն ենք տեսնում, իսկ դեղը այնքան էլ չեն կարող գնահատել լավ ու վատ, որովհետև դեղերը, եթե մենք չարաշահենք, այսինքն անցնենք սահմանները դեղերի ընդունման, այսինքն դեղաչափը չարաշահենք, մենք կարող ենք յուրաքանչյուր դեղից կարող ենք բարդություններ ստանալ։ Բարբերաբար լսում եմ տարբեր դեղատներում, երբ փորձում ձեռք բերել, ձեռք բերեք ֆրանսիականը, ֆրանսիականի փոխարեն ձեռք բերեք բելգիականը, բելգիականի փոխարեն ձեռք բերեք, խճճվել եմ, ուղղորդեք, հայկականը երբեմն անգամ առաջարկում են։ Հայկականը այսօր մրցունակ է շուկայում, ի՞նչ տարբերություն կա հայկականի, բելգիականի եւ ֆրանսիականի միջեւ։ Գիտեք ինչ կա, հանրապետությունը վերջին 3 տարիների ընթացքում լուրջ փոփոխություններ կատարեց դեղի շրջանառության ոլորտում, հատկապես արտադրության ոլորտում, որ հանրապետության նախագահի հրամանագրով եւ վարչապետի հրամանագրով ընդունվեց GMP հասկացողությունը պատշաճ արտադրական գործունեությունը։ Այսինքն դա մի գործընթաց է, որը ապահովելու է դեղի որակը անկախ նրա ապրանքականակից եւ արտադրման ժամանակից։ Դա կնշանակի, որ ԱՊ-ի նորից եմ ասում, մենք Հայաստանի Հանրապետությունը առաջնեկն է, որը GMP-ի դաշտ է մտնում եվրոպական, եւ մենք կատարել ենք մենք ուսումնասիրել ենք մեր արտադրողներին, մեզ հետ միասին այդ գործընթացին մասնակցել են եվրոպական էքսպերտները, որոնք տվել են իրենց կարծիքները, մեր արտադրողները ուղել են եւ համուղում են եւ շարունակում են ուղել իրենց բաց թողումները որոշակի, եւ կարող եմ հավաստիացնել ձեզ, որ այդ գործընթացը 3 տարիների ընթացքում տարվող եւ շտով ինքը կունենա իրեն ելքը, այսինքն GMP հավաստագրի տրամադրումը, կարող եմ մեր ազգաբնակչությանը մեկ անգամ հավաստիացնել, որ տեղական արտադրողը դեղերը ոչ մի բանով չեն զիջելու, չեն զիջելու եվրոպական կամ այլ երկրների կողմից արտադրվածների։ Շատ ճիշտ նկատեցիք, իրականում այն ինչ որ քիչ առաջ ասում էր, այդ տեղեկատվության հետ կապված իրականում այսօր խնդիր ունենք եւ ընդհանուր առմամբ զուտ դեղերով դիտարկել դեղի այս պահին անվտանգություն, դա ամբողջ համակարգ է, որովհետեւ հիմա պատկերացրեք, քիչ առաջ նշեց քաղաքացին, հիմա քանի քաղաքացի կա, որ տանը նստած, ասում է այս դեպքում ինչու է այն բժիշկն ասում, դեղը մնացել թե չէ, ինչ օրինակ գիտենք, որ կիրառական արտահայտություն է գործող իրավիճակի համար։ Ես ինքս ին վրա երբեք այդ պարտավորությունը չեմ վերցնի, հստակ տարբերակել, թե ինչ տարբերություն նույն ապրանքի հնդկականի թե եվրոպականի միջև։ Օրինակ, հա, տեսեք, ինչ եմ ասում համակարգային։ Ինչ եմ ասում համակարգային մոտեցումը առողջապահության ամբողջ բլոկը եւ դեղի կարգավորումը։ Տեսեք, այսօրվա դրությամբ շատերը խոսում են, որ հակաբիոտիկները այլևս իրենց վրա դրական ազդեցություն չեն ունենում։ Միշտ դրա խնդիրը ոչ թե նրանում է, որ այս պահին օգտագործված հակաբիոտիկը լավը չի, այլև չարաշահել է հակաբիոտիկը։ Միշտ է։ Խնդիրը գալիս է նրանից, որ հակաբիոտիկների նկատմամբ ազատ վաճառքա դրված։ Հիմա սա համակարգային խնդիր է, թե համակարգային խնդիր չի։
Իրականում խոր արմատական խնդիրներ կան, որոնք պայմանավորել միայն դեղով չի կարելի, բայց դրանց չանրադառնալ չի կարելի, այսինքն համակարգը պետք է դիտարկել ամբողջական ցիկլում։ Ճիշտ է, իհարկե, այդ հարցին մենք անդրադարձել ենք, եւ այսօր կառավարությունը հատուկ որոշման նախագիծը կա եւ արդեն գործընթացը գնում է էլեկտրոնային դեղատոմս հասկացողության մեջ։ Եթե մեր բժիշկները դեղատոմսը չեն գրում կամ դեղեր առանց դեղատոմսի են ստանում դեղատներից, մոտակա ժամանակներ 1 տարվա ընթացքում մեր հանրապետությունում եւս կդրվի էլեկտրոնային դեղատոմս հասկացողությունը, իսկ այդ ժամանակ բոլոր դեղերը կգնան դեղատոմսով եւ բոլոր դեղերի դեղատոմսի հետ կապված ներդրման հետ կապված ես կարծում եմ չարաշահումներ էլ կան, իհարկե անտիբիոտիկի ռեզիստենտականությունը կա, մենք չենք շղթում այդ փաստը, դա է պատճառը, որ որոշ անտիբիոտիկների էֆեկտիվությունը թվում է թե չկա, լաբորատոր ստուգումը ցույց է տալ, որ ինքը համարժեք է, բայց հիվանդի վրա չի ազդում, որտեղ հիվանդը ժամանակին չարաշահել անտիբիոտիկների ստացումը ոչ մելակիր է, այլև սննդի միջոցով։ Մի խոսքով մի տարի էլ համբերենք ու ամեն ինչ լավ կլինի։ Մեր լրագրողական փոքրիկ հետաքննության արդյունքում ցավով պարզեցինք, որ այն ամենանիվ կան դեղատներ, որոնք խուսափում են երբեմն տրամադրել այս կամ այն սերտիֆիկատը, եւ կարծես թե իրոք կարիք կա, որ այդ տեսչական մարմինը շատ ավելի շուտ սկսի իր գործունեությունը։ Մեր լրագրողական հետաքննությունը կդիտեք փոքրիկ դադարից հետո։ Ուշադիր եղեք եւ բաց մի թողեք այդ շատ կարեւոր տեսանյութը ձեր առողջության համար։ Մարի երեկո։ Նոյեմբերի 19-ին առողջապահության նախարարի հրամանով անվավեր են ճանաչվել Pfizer Իտալիա ընկերության արտադրության եւ Շվեյցարիայի Hoffmann La Roche ընկերության արտադրության դեղերի ներմուծման թույլտվությունները։ Ներգրող Vitalex ընկերությունը հանձնարարվել է անհապաղ դադարեցնել մի քանի տեսակի դեղերի շրջանառությունը եւ Հայաստանի գործող դեղատներից հավաքել դրանք, քանի որ ստուգման արդյունքում պարզվել է, որ դեղերի մի քանի տեսակներ կեղծված են։ Զննումն անցկացնելուց հետո եզրակացրել են, որ թեև դրանք արտաքինից չեն տարբերվում իսկականից, բայց առաջնային եւ երկրորդային փաթեթավորումները ներդիր թերթիկները կեղծված են։ Գլխացավի դեղի փոխարեն կավիճ թանկարժեք դեղի տուփում փոխարինող արյան ճնշման իջեցման դեղ, որը կարող է մահվան հանգեցնել։ Ասում են թշնամուն պետք է դեմքով ճանաչել, սակայն երբ գործ ունեն կեղծված դեղորայքի հետ, գործը բարդանում է։ Ներմուծողին ինչ իրեն առանձնապես ձեր չի տալիս, որպես ինչը բերի կեղծ դեղ, հա, որտեղ ինչը վճարում է, ինչ-որ մեկին բերում է, հասցնում է Հայաստան, փորձում է վաճառել, իսկ մեր նման փոքր երկրում շատ արագ ի հայտ են գալիս այդպիսի կեղծ կամ անվրաջ մարսանենգորեն ներմուծված արտադրատեսակը, այնպես որ մեր երկիրը այդ մասով այդքան էլ հետաքրքիր չի։ Տեղերի եւ բժշկական տեխնոլոգիաների փորձագիտական կենտրոնում վստահ են, որ Հայաստան ներգրված դեղորայքը ստի դետեկտորի միջով է անցնում։ Հետազոտման երկու փուլ կա՝ նույնականացում եւ լաբորատոր փորձաքննություն։ Նույնականացման փուլում հետազոտվում է դեղի արտաքին տեսքը, տուփի որակը, գունային գամմա, ներդիրների առկայությունը եւ այլն։ Ամեն դեղը նույնականացվում է գրանցանմուշի հետ։ Մենք ունենք մեր իսկ կողմից ստեղծված էլեկտրոնային բազա, որի հետ եւ համեմատվում են արդեն ներգրվող դեղերը։ Գործի վերջում ամփոփվում են բոլոր տվյալները եւ տրվում է փորձագիտական եզրակացություն, որտեղ իսկ նշվում են այն տարբերությունները, որոնք առկա են ներգրվող դեղի եւ գրանցանմուշի հետ։ Լաբորատոր փորձաքննության ընթացքում ստուգվում է, որքանով է դեղի բաղադրությունը համապատասխանում նշված չափորոշիչներին։ Լաբորատորիայի աշխատակիցները դժվարանում են ասել, որոնք են արձանագրված հիմնական խախտումները, բայց լավ հիշում են, որ դեղերից մեկում նույնիսկ օսլա է եղել։ Լաբորատորիան ակրեդիտացված է ISO միջազգային սերտիֆիկատով, մեր մոտ սարքավորումները դա ISO-ի պահանջարկն է, կարող եք տեսնել, որ սերտիֆիկացված են, ուրեմն չափագրված են եւ չափագիտության ինստիտուտի կողմից եւ չափագրված են մեր կողմից, բացառելով որևիցե սխալ։ Իրականանում է դեղի փորձաքննություն կողմնակի ուրեմն խառնուրդների կետով, եթե կան որևիցե ուրեմն անհամապատասխանություններ, ապա դեղը համարվում է ուրեմն անվավեր, համարվում է ոչ պիտանի։ Սա հայտնաբերված կեղծ դեղերից է, դրա կեղծ լինելը հենց նույնականացման փուլում է հայտնաբերվել, իրական ներդիրը պետք է կապույտ լինի։ Կեղծարարները եւ խնայել են տուփի թղթի որակի վրա եւ ներդիրի գույնի, գումարած մի շարք տարածխալներ։ Իդեպ լաբորատոր փորձաքննության ընթացքում այստեղում ոչ մի խախտում չի հայտնաբերվել, ենթադրվում է, որ դեղը ժամկետանց է եղել եւ վերափաթեթավորվել է։
երբ որ դեղերը ժամկետները անցնում են, վաճառողները կամ կազմակերպությունը, որ վաճառում է, պարտադիր պետք է բոլոր դեղերը մի բան էլ վճարի, տանի, որպեսզի իրենք հատուկ ձևով ոչնչացվեն. Եվ այդտեղ է ծորաբար խնդիրներ լինում, երբ որ վաճառողը մտածելով, որ հենց մի բան է պիտի վճարել, չի առել եմ դեղը, վճարել եմ դրա համար, հենց մի բան է պիտի վճարեմ ոչնչացնելու համար, ավելի հեշտ է երևի ժամկետները փոխել։ Եթե որևէ գնորդի մեջ կասկած է առաջանում, որևէ դեղի որակի վերաբերյալ կամ անվանումը կամ տուփը, գույնը ծանոթ չէ, նա կարող է պահանջել աշխատակցից որակի սերտիֆիկատ, ու մենք պարտավոր ենք ապահովել այդ սերտիֆիկատով։ Եթե դեղ գնելիս պարողը սերտիֆիկատ պահանջի դեղատան աշխատակիցն արդյոք ցույց կտա։ Պարզվեց, որ դեղատան աշխատակիցները ոչ միայն հրաժարվում են սերտիֆիկատ ցույց տալ, այլ եւ նրանցից շատերն անգամ չգիտեն դա ինչ է ու ինչի համար է։ Կարո՞ղ ես ամ կեղծ գնել կամ սայակերծ։ Սա հաստատ կեղծ չի, ձեր գնացը չգիտեմ։ Իսկ սերտիֆիկատը գոնե կա։ Այսպես հաշվող, իհարկե ունենք։ Կարող եմ տեսնել որ։ Եթե գիտի սերտիֆիկատը մեզ մոտ չի լինում, տնօրենի մոտ ալինում։ Հիմա կարող եմ սերտիֆիկատը տեսնել, որ համեմատեմ, ինձ բժշկասում եմ միշտ ուզեմ, որ տեսնեմ ծածկա թե։ Նորացնալուզնա։ Դե բժիշկներ ինչ սերտիֆիկատ են։ Բժիշկովը ոչ թե մեր սինարեզինը ստանում է ֆիրմայից։ Բայց օրենքով այդպես է, որ ես կարող եմ սերտիֆիկատ ուզել ու ինչ չես կարող։ Չէ, օրենքով դուք պետք է գնաք ֆիրմա, որը ձեզ ունի օրենքով սահմանված իրավունք սերտիֆիկատ։ Չէ, մենակ շոթի մեջ ագրված, տենց առանձին սերտիֆիկատ չեմ ստանում։ 100 դրամանոց լիստը ոչ թե սերտիֆիկատ չի ուղարկի օֆիսից։ Սերտիֆիկատը հիմա չունենք, եթե պետք է կարող են ֆիրմայից ուզեն։ Արագ կլինի։ Լավ։ Իսկ սերտիֆիկատ ասելով ինչ էի նկատի ունեմ։ Այնուամենայնիվ պետք է ուշադրություն դարձնել դեղի տուփի հոլոգրաֆիկ նշանին։ Խուսափեք ձեռք բերել ծռմռված ու գունազրկված տուփերով դեղորայք եւ անպայման ուշադրություն դարձրեք ներդիրի տառասխալներին։ Մեկ ստորակերի սխալն անգամ խոսում է դեղի կեղծ լինելու մասին։ Չնայած եթե հայերեն մակնշում չունի եւ 6 օտար լեզվի էլ չեք տիրապետում, դժվար թե կարողանաք դա անել։ Հաշվի առնելով այն, որ 2 տարի առաջ որոշվեց թույլատրել Հայաստան ներկրել դեղորայք յուրաքանչյուր երկրից, որտեղ արտադրություն կա, ու նաև տեսչական ստուգումներ չեն իրականացվում 70 միլիոն դրամից պակաս շրջանառություն ունեցող ընկերություններում, ինչպես եւ ով պետք է ապահովի սպառողի անվտանգությունը։ Շնորհակալություն։ Հարցի պատասխանելու համար պարոն Քրմյան, կարող եք պատասխանել հարցին։ Իհարկե, այդուհանդերձ թեպետ 70 միլիոնից պակաս շրջանառություն ունեցող սուբյեկտներում ստուգում չի իրականացվում, այդուհանդերձ ինչպես նշեցինք սահմանում վերահսկողություն է իրականացնում, շուկայում դիտարկումներ են կատարում, ինչպես նաև մենք հնարավորություն ունենք գործող օրենսդրությունը թույլատրում է ցանկացած բողոքի ահազանգի դեպքում տեղում ուսումնասիրություն կատարել, վարչական վարույթ հարուցել, ինչպես նաև ստուգման գործընթաց իրականացնել։ Իհարկե, խոսքը կանոնավոր իրականացվող ստուգումները ավելի արդյունավետ կլինեն, որի համար մենք հիմա համապատասխան փաստաթղթեր ենք մշակել եւ հաստատում, որի շրջանակներում նոր տեսչությունը հնարավորություն կունենա։ Այդուհանդերձ ուզում եմ նշել, որ մենք հայտնաբերում ենք ժամկետանք չգրանցված կամ կեղծ դեղերը եւ դրա մասին իրազեկում ենք մեր հասարակության, այսինքն գործընթացը իրականում ընթանում է, ուղղակի մենք խնդիր ունենք ավելի արդյունավետ դարձնել այդ գործընթացը։ Ես ուզում եմ այս պահին տաղավար հրավիրել հայտնի դեղորայքի շուկայում համնային դեպս հայտնի ներմուծող կազմակերպություններից մեկի տնօրենին, դիմավորեն Գագիկ Գրիգորյանին, եւ ունեմ նրան ուղղված։ Բարոդես պարոն Գրիգորյան, հիմա նաև այդ ուղեկցող թերթիկների մասին խոսենք։ Բացի այն, որ դրանք սովորաբար գրված են շատ մանր տառերով եւ եթե այս կամ այն թոշակառուն հնարավորություն չունի, լավ տեսողություն չունի, պարզապես նա պարզապես զրկված է դա կարդալու հնարավորությունից, եւ բացի դրանից երկրորդ խնդիրը շատ հաճախ դրանց վրա հայերենը բացակայում է։
Անկամ Հայաստանում կարող ես հանդիպել դեղորայքի, որի վրա հայերեն մակնշում չկա, բայց ադրբեջաներեն օրինակ կա, որովհետև այդ երկիրը նախորդ արդեն իսկ պարտադրել է։ Այս խնդիրը մենք նույնպես ունենք։ Սրա հետ ինչպես ենք պայքարում այդ ուղղությամբ։ Ուրեմն հարց ընդհանրապես քննարկենք ոչ թե անատական, ուրեմն դեպքերով 1-2 եւ ամբողջ ոլորտը փորձել այսպես ասած սև ձևի ներկայացնել, բայց ցանկացած մենք գիտենք, որ օրենքի պահանջ է, որ ցանկացած դեղ պետք է տվյալ երկրում գրանցվի։ Գագիկ Գրիգորյան, դեղորայք ներմուծող կազմակերպության տնօրեն։ Դեղերի հատով վաճառքն արգելվում է, սակայն սոցիալապես անապահով խավը դժգոհում է դրանից։ Գրանցողը դա տվյալ արտադրող ֆիրմայի միայն իրավունքն է, կամ նրա կողմից լիազորված այլ իրավաբանական անձիրավունք։ Ներողություն, այդ դեղ կարող է հայտնվել Հայաստանի, դա դեղերի օրենքն է գործում, նաև գոյություն է կառավարության համապատասխան կարգ դեղերի գրանցման վերաբերյալ, որտեվ հստակ սահմանված են այդ կարգերը։ Այդ թվում նաև դեղի ներդիր թերթիկի լեզուն, ինչպես պետք է լինի, այնտեղ տրվում է ռուսերեն կամ անգլերեն։ Օրենքի նախագիծ է պատրաստվում նաև ոչ տեղատոմսային դեղերին ապահովել հայերեն մակնշումը, որովհետև այսօր տեսեք արտադրող ֆիրմաները հայերեն, ինչպես դա երբ կլինի մոտավորապես քննարկման ընթացքում է դա այդ օրենք նախագիծը։ Մենք արդեն փչան են կարող ներկայացնել, ես ուղղակի լրացնեմ, մենք այդ խնդիրը ունենք, իրոք հայերեն մակնշման խնդիր կա դեղերի, եւ դա կապված է նաեւ օբյեկտիվ հանգամանքներ կան, որտեղ փոքր շուկայի գաղափարն է գործում, եւ փոքր շուկայում շատ հաճախ խոշոր արտադրողները փոքր խմբականակների համար չեն համաձայնվում տուփերը եւ ներդիր թերթիկները փոխել։ Այդուհանդերձ մենք լուծումը տեսնում ենք հետեւյալում։ Նախ արդեն իսկ պարալել իմպորտ այդ ներմուծման ժամանակ մենք պարտադրում ենք, որպեսզի փոփոխված ներդիր թերթիկների այդ զուգահեռ նաեւ հայրեն լինի, բայց մենք նախատեսում ենք, որ առնվազն, եթե ոչ տուփը, բայց գոնե ներդիր թերթիկը նոր օրենքի ընդունումից հետո ներդիր թերթիկը պարտադիր պետք է թարգմանված եւ տեղադրված լինի տուփի մեջ, եւ արտադրողը գոնե եթե ոչ տուփը, բայց ներդիր թերթիկը սպառողի համար հասանելի հայրեն լեզվով պետք է տեղադրվի։ Մի հատ շատ կարևոր հարցի էլ պետք է ուզում եմ անդրադառնալ, առավել եւս եթե մենք գիտենք, որ հիմա ունենք հատավաճառ, նաեւ դե հատավաճառը իրականացվում է եւ խախտվում է կարգը, հա, այն կարգը, որը պարտավոր է դեղատունը պահել, այսօր չի պահում, ու հույս ունենք, որ տեսչական մարմինը նաև կզբաղվի, այս դեպքում կարելի է նաև համապատասխան այն տուփերը, որոնցով որ իրականացվելու է հատավաճառ իրացումը։ Այսինքն նվազագույնը հասկանում ենք, ենթադրենք տուփ դեղը 50 հատ է պարունակում, միջին իրացումը կազմա 5 կամ 10 հատով, այսինքն այս տուփի հատով իրացման համար անհրաժեշտ են 10 համապատասխան փոքր տանաներ եւ փաթեթները հնարավոր գոնե փաթեթների վրա հնարավորություն ունեն ի նաև պիտանելության ժամկետը տուփի քննարկելով, որպես իրականում այդ խնդրը մենք ունենք բոլորս իրացման շղթայում, բայց տեսեք, մենք արգելում ենք մեր դեղատներում, որ նման երևույթը մասնագիտորեն չի թույլատրված, բայց տեսեք, մենք ողոք ենք ստանում հատկապես մեր թոշակառուներից, բայց ինչու եք դուք մեկ դեղահապ տալիս, երկուս դեղահապ մեկնշում ենք, հատկապես քրոնիկ հիվանդություններ կան, այ շաքարային դիաբետ, քրոնիկ սրտային հիվանդություններ եւ այլը, չի հնարավոր չէ մեկ դեղահաբով ապահովել բուժման կուրս։ Եվ մենք խորհուրդ ենք տալիս մեր դեղատան աշխատողների միջոցով, որ այ տվյալ դեղի արտնավիճուն դուք նկար մեկ դեղահաբով չեք կարող։ Եթե թույլ տաք, այ էլի եկանք առողջապահական համակարգի, եստեղ պետք է նվազագույն ինչպես է դա գոնե կարգավորում, տեսեք, մենք ունենք առաջնային փաթեթավորում եւ երկրորդային, եւ երկու փաթեթավորման վրա պարտադիր նշված է, դա նաեւ գրանցման պահանջ է, որ ժամկետ եւ խմբականակի սերիա, եւ մենք նույնիսկ դեղատները ասում ենք, երբ որ այդ 10 դեղահատանոց բլիստերը, եթե 1 կամ 2-ը այնպես կտրեք, որ անպայման պահպանեք ժամկետի հատվածը, որտեղ հաջորդը գալուց նա պետք է համոզվի։ Չէ, մենք անգամ տեսնում ենք, որ կան մեծ տուփեր, որոնք ուղակի փաթեթի մեջ ուղակի չեն։ Կարծում եմ այս ոլորտում կանոնակարգման կարիք կա, այսինքն եթե մենք թույլատրում ենք իրոք սոցիալական խնդիրներից ելնելով, իրոք լրացուցիչ անիմաստ քանակով դեղ ձեռք չբերելու համար, մենք այդտեղ կանոնակարգման խնդիր ունենք։ Բանակ, եթե Արտասամանյան դեղ արտադրողները երբեմն երբ որ դեղ են հանում շուկա եւ կոնկրետ գիտեն, թե որ շուկա
ներկայում է դա իրացվում, չգիտեն, ապա տեղի սպառողի առանձնահատկությունները, այն որ Հայաստանում կարող է իրականացվել դա հատավաճառություն կամ կարող են այս կամ այն խմբականակով դրանց պահանջարկ ավելանալ, ապա կարծում եմ, որ տեղական արտադրողները գոնե այդ խնդիրը ուսումնասիրել են, և երբեմն տեղական արտադրողի մոտ կարող են մեր պահանջներին ավելի համապատասխան դեղեր լինել, քան մյուսների մոտ։ Ես ուզում եմ տեղական արտադրողներից մեկին ևս հրավիրել տաղավար, վերջին մեր հյուրին անպայման հնարավորություն տանք խոսելու։ Մեզ կմիանա տեղական դաշտադրող կազմակերպությունների մեկի տնօրեն Վաչագան Ղազարյանը։ Բարև ձեզ, պարոն Ղազարյան, դուք այն տեղական դաշտադրողներից մեկն եք, որոնք արտադրում էին նաև այդ դեղերից մեկը, որն արգելվեց առողջապահության նախարարի հրամանով։ Դուք վնաս կրեցիք իրականում այդ հրամանից հետո։ Գիտեք ինչ կա, դաշտադրողը պետք է միշտ հաշվի, որ վնասել կարող է կրել, մենք անմիջապես 10 օրվա ընթացքում բոլոր դեղերը մեծացավ առևտրի կետերից ետ կանչեցինք եւ հիմա պատրաստ է այն շուտով հաշվետվությունը կտանք առողջապահության նախարարությանը եւ կհանձնենք էկոլոգիա ՍՊ ընկերությանը, որը որ ոչնչացվում է դեղերին եւ այս ակտը տալիս, որ դա ոչնչացված է։ Վաչագան Ղազարյան, դեղարտադրող ընկերության տնօրեն։ Եթե սպառողն ապացուցի, որ մեր դեղը իր առողջությանը վնաս է հասցրել, մենք պատրաստ ենք փոխհատուցել։ Իհարկե վնասի առումով վնաս կրեցինք, բայց դա մենք շահույթել ունենք ժողովրդի առողջության հաշվին, մենք շահույթ ենք կարող ձեռնարկել։ Ես կուզենայի կոնկրետ տեղական դեղարտադրողների մասին, եթե խոսում ենք, այն խնդիրների մասին խոսենք, որոնք խանգարում են ձեզ աճել, այսինքն բացի տեղական շուկայում իրացվելիս, նաև դուք արդյոք արտահանում իրականացնում եք, թե ոչ, և ինչպես են վերաբերվում մեր արտադրողներին դրսում։ Ես ասեմ, մեր շրջանառության 40%-ը մենք արտահանում ենք։ Ուղիղ 40%։ Արտահանում ենք Ուկրաինա, Բելարուսիա, Վրաստան, Կիրգիզիա, Թուրքմենստան, Ղազախստան, ԱՊՀ տարածքի երկրներ, չէ, Եվրոպա։ Կան համանախագումներ, որոնք որ ձեզ խանգարում են այնտեղ գործունեություն ծավալել։ Չէ, ընդհանրապես չկա, եւ շատ լավ է, շատ լավ պահանջարկ ունի մեր դեղերը, օրինակ վրացական շուկայի հոգեմետ դեղերի որոշակի մասը մենակ մեր դեղերի արտադրությունն են։ Այն համանախագումները, որ դրվում են մեր առողջապահական կառույցների կողմից այս կամ այն ներմուծված դեղամիջոցի վրա, նույն տիպի համանախագումներ կան այլ երկրներում մեր արտադրանքի վրա։ Սահմանափակում չկա, դեղի երկու կարևոր պայման ունի երկրում վաճառելու համար՝ որակ և գին։ Այդ երկու պայման եթե ապահովես, մենք նույնպես դեղերը գրանցում ենք այլ երկրներ, որոնք նույնպես Հայաստանի փորձագիտական կենտրոնի նման շատ խիստ վերաբերվում են ներմուծման ժամանակ, և մենք խնդիրներ չենք ունենում։ Այսինքն կարելի ասել, որ ինչ որտեղ արտադրողը ավելի լավ վիճակում է գտնվում, երբ այսինքն արտահանողը ներմուծողից ավելի լավ վիճակում է գտնվում։ Ես եկեք պարզ ապացույց ցանեմ, ներմուծողը այս պահին ուզում եմ դեղ արտադրողների եւ վերահսկողության համար հատկապես նաեւ արտանումից խոս գնաց։ Զուգահեռ եմ ուզում տանեմ, հա, փոքրիկ։ Մենք հասկանում ենք, թե ինչ ենք արտահանում ընդհանրապես, հա, Հայաստանի Հանրապետությունից։ Մենք տեսնում ենք, որ այլ ոլորտներում արտահանված ապրանքը ունենում է խնդիր Ռուսաստանում, հա, չեմ ուզում թվարկեմ, թե հատկապես որ ապրանքներն են, բայց մենք տեսնում ենք, որ ունենում է խնդիր եւ մեծ աղմուկ է Բարսանում։ Լավ, ես վերջերս կարտոֆիլից կարող ենք խոսել, կարտոֆիլը Վրաստանից հետ կանչվեց։ Մենք բազմաթիվ ձկնամթերքի արտահանումը Ռուսաստան եւ մինչեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բաներ, այսինքն արտահանված խմբականակը ներմուծող երկիրը վերահսկում ասում է, որ վատն էր ձեր ապրանքը, դուք էլ իմացեք։ Մենք տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետությունից արտահանված դեղի նկատմամբ անգամ միջազգային աղմուկ չկա։ Դա ինքնին արդեն ապացույց է հանդիսանում այս ոլորտի մի քանի աշչան ավելի բարձր լինելուց մյուսների նկատմամբ։ Օգտվում այդ դեղերը, որ տրվում են պոլիկլինիկաներում, պետությունն ասում է անվճար ենք տալիս։ Ես արտոնյալ կարգ ունեմ, բայց շատ եմ կասկածում, որ այդ փոխարինող դեղերը կարող են վերցնել, օգտագործել։ Ես էլ կուզեմ, որ այդ օգնության դեղերից վերցնեմ։ Վերահսկողություն կա դրա։ Ցանկացած դեղ, այդ թվում մարդասիրականության դեղերը, ինչև Հայաստանի Հանրապետություն ներգրվել է եւ շրջանառության մեջ դրվելը, փորձագիտական կենտրոնի կողմից ստուգվում են եւ միայն իրենց եզրակացության հիման վրա առողջապահության նախարարությունը ճանաչում։ Կապ չունի, այսինքն մարդասիրական օգնության դեղերը նույնպես խիստ վերահսկողության ներքո են, այսինքն դուք կարող եք հանգիստ դրանք առավել ապահովեն։ Ինչպես տարբերել կեղծ միջոցը այսօր շուկայում, ինչպես սպառողին իրազեկել այս կամ այն կեղծարարության կամ ցանկալիա, որ դուք միշտ օգտվեք նույն դեղատնից, որից որ դուք օգտվում եք, վերցնեք նույն արտադրողի դեղը, որ դուք ստացել եք դրական ազդեցություն, որտեղ գիտեք, իշք արտադրողից արտադրող, թե ազդող նյութը չի փոխվում, թուփի ձևն է փոխվում, դեղահատի ձևն է փոխվում, գույնն է փոխվում, հոտն է փոխվում, բայց ազդեցությունը չի փոխվում, իսկ ձեզ վրա կարող է ազդել
այն ինչ որ հիմնականում ազդում են էֆեկտի հետ կապված։ Գրեթե նույն արտադրողի դեղը Ուրեմն դուք սկզբից որ նշեցիք այս դեղատնի ծառը, այնպես եղավ դուք ինչ որ օգտագործել եք, ցեզ վրա լրիվ բացական էֆեկտ ազդեց։ Չէ, այնպես նկարագրվեց, որ ինչ դեղ դուք գնել եք, բայց։ Չէ, մի քանի անգամ։ Ուրեմն այսօր ես կհավաստեմ, որպես դեղագործական ոլորտի այն գործող այդ ոլորտի ներկայացուցիչ, այսօր մենք բարձր որակավորված սպասարկման դեղատներ ունենք։ Եվ այսօր մենք ինքներս հարգող ընկերությունները իրանց այդ իմիջի հետ կապված, նրանք այդ կեղծ դեղերի շրջանառության հետ կապված, նրանց մոտ խնդիրները չկան։ Բայց իրենք 100%-ով գիտեն, որ դրանք նման դեղատներ դինեն, որ հնարավոր ես չեմ բացառում, ես չեմ բացառում, ես չեմ բացառում, որ կան, բայց այդ անատ այնքան դրանք քիչ տոկոսներ կզբաղեցնեն։ Ես մի բան ավելացնեմ, որպես տեղական արտադրող մենք ունենք հագեցած լաբորատորիա, որը համարժեք է համարյա փորձագիտական լաբորատորիային, եւ գլխով պատասխանատու ենք մեր արտադրանքի որակի եւ այն ինչ որ դեղի տուփի վրա գրված է։ Մենք ցանկացած սպառող, ձեր վիճակը շատ ավելի լավ է իրականում, քան ներմուծման դեպքում։ Ցանկացած սպառող կարող է գնահատել իրեն առողջության վնասը եւ դատիտալ մեզ։ Ես երաշխավորում եմ ամբողջովին տեղական արտադրողներին, հատկապես պարոն Թոփչյանը ասաց, որ մի քանի դեղ արտադրողներ արդեն միջազգային սերտիֆիկատ են ստանում, որոնցից մեկը մենք ենք, եւ ես երրորդ օրը երաշխավորում եմ ելել, որ այս ինչ է խորհուրդը։ Ես ուզում եմ վերջում մենք կարողանանք ծանոթանալ նաեւ միջազգային փորձին, մեր միջազգային տեսանյութը ներկայացնենք ձեր ուշադրությանը, ուսանք, որ այսօրվա հաղորդումը կարողացանք մաքսիմալ իրազեկող դարձնել, եւ այսօր սպառողները մենք կարողացան մաքսիմալ օգուտ քաղել այս հաղորդումից ու կարող են արդեն շատ ավելի արագ կողմնորոշվել դեղերի այս խճճված շուկայում։ Մեր միջազգային տեսանյութը։ Կեղծ դեղորայքի շուկան աշխարում ավելի լայն է, քան թմրանյութերի, ապօրինի զենքի վաճառքի ու մարմնավաճառության ծավալները։ Սա ՄԱԿ-ի տվյալն է։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության ուսումնասիրության համաձայն, կեղծ դեղորայքի պատճառով աշխարում տարեկան շուրջ 1 միլիոն մարդ է մահանում։ Ամենաշատը կեղծում են հակաբիոտիկները, վիտամիններն ու ցավազրկող դեղերը։ Կեղծելու սև և սպիտակ ճանապարհ կա։ Սպիտակով կեղծվածները մարդու առողջությունը չեն վնասում, բայց չեն էլ օգնում։ Իսկ սև ճանապարհով ի հայտ եկածները սահմանված նյութի փոխարեն բոլորովին այլ նյութ են պարունակում։ Առանց մակնշման ժամկետանց ու անհայտ ծակման դեղերն ամենուր են։ Կեղծ դեղորայքի ստուժած ամենահայտնի երկրներն են Ֆրանսիան, Պակիստանն ու Պանաման։ 2009 թվականին Ֆրանսիայում շաքարախտով 2000 հիվանդ մահացավ, Պանամայում հազի դեմ օշարակի պատճառով 106 մարդ, իսկ Պակիստանում կեղծված դեղերը սրտային անբավարարության ու մահվան պատճառ դարձան 100 հոգու համար։ Ինտերպոլի հետաքննությունը պարզել է, որ դեղորայքային կեղծարարության առաջատարը Հնդկաստանն է, հետո Սինգապուրը, Անգոլան, Գերմանիան, Բրազիլիան և Հունաստանը։ Ընդ որում հաճախ նույն անունով դեղորայք կարող է արտահանվել տարբեր տուփերով և բաղադրությամբ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում և եվրոպական մի շարք երկրներում դեղորայքի կեղծումը դատարանում համարժեք է մարդասպանության։ Եթե կեղծված դեղը 2 հոգու մահվան պատճառ է դարձել, ուրեմն կեղծարարին ցմահ բանտարկություն է հասնում։ Պարոն Թոփչյան, եթե որևէ բան չկա այլևս ավելացնելու, որը կօգնի մեր սպառողին ավելի արագ ու հեշտ կողմնորոշվել շուկայում, ես կարողջարկեի հասկանալ համանոփակվենք, թե կա իրական։ Կա, մի փոքր թույլ տվեք ելերումս լրացնեմ, քանի որ ազգաբնակչության մեջ, ինչպես մեր տիկին Ալվարտը նշում էր, դեղը չաս դես կոմունակիացիություններ սրտխառնոց եւ այլն, ավելի առողջապահության նախարարության դեղերի փորձագիտական կենտրոնի նախարարությունը մեր կայքը ֆարմայում կա եւ ֆարմայում կան համապատասխան տեղեկատվական բլանկներ, դուք կլրացնեք այդ բլանկները եւ մենք այս բլանկի լրացման հիման վրա ուսումնասիրենք այդ դեղի ազդեցությունը, ձեզ տեղյակ կպահենք մինչեւ լաբորատոր փորձակնություն։ Այս երկու տեղեկատվություն լրացնելով մենք կօգնենք եւ մեր հասարակությանը եւ համաշխարհային դեղագործական շուկային ճանաչելու դեղերի կողմնակի ազդեցությունը։ Հուսամ, որ այսօրվա մեր հաղորդումը մաքսիմալ օգտակար եղավ մեր այսօրվա սպառողի համար, եւ ցանկանում եմ հիշեցնել, որ հանրային հեռուստատեսության եթերում դուք կարող եք դիտել նոր ֆիլմաշարը։ Շտապօգնություն 3D խորագրով նովելաշարը ոչ միայն ցույց կտա այդ կառույցի աշխատակիցների բարձր պրոֆեսիոնալիզմը, այլև նրանց մարդկային հոգատար դիմացինի ցավն իր
իրենը համարող ու օգնություն ցուցաբերելու պատրաստ տեսակը։ Ֆիլմաշարի զարգացումներին կարող եք հետևել 2-ից 5-7 օրերին առաջին լրատվականի հիմնական թողարկումից անմիջապես հետո։ Ազատ եղեք, անգամ շուկայում կողմնորոշվելու հարցում և մի սահմանափակեք ուրիշների ազատությունը։ Հանդիպենք։Յուրաքանչյուր ապրանքների ունենա իր պիտանության, ծառայության և երաշխիքային իհարկե ժամկետը։ Մեկ տարվա ընթացքում արդեն փականը լրիվ ապճացել և դուրը այսօր սարքին վիճակում չի և չեմ էլ կարողանում օգտագործել։ Հաճախորդները տարբեր են, մարզերում ուրիշ, քաղաքում ուրիշ, մոտեցման ձևերն են տարբեր։